Հարգարժան պարոն վարչապետ, երկրորդ մեկ իրականացվում են շինարարական աշխատանքներ, սակայն դրանցից մի քանիսը ընդհատվել են, որովհետև չի իրականացվում տեխնիկական վերահսկողություն։ Եվ ինչու չի իրականացվում, որովհետև օրինակ եղել են ընկերություններ, ովքեր ներկայացրել են բանկային կեղծ երաշխիքի փաստաթղթեր։ Այդպիսի մի շինարարական ընկերություն ներկայացրել է ևս կեղծ բանկային երաշխիքի փաստաթուղթ Russian Voyage, որի մասին մենք արդեն բարձրաձայնել ենք, եւ այդ ընկերության տնօրենը ազգակցական կապ ունի Ղալումյան ընտանիքի հետ, իսկ մենք գիտենք, որ Հայկ Ղալումյանը Իջևանի համայնքի ղեկավարի պաշտոնակատարը ձեր մտերիմն է, ձեր քավորը, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ դուք ուշադրություն անվեն եւ ընդգրկվեն նոր ձևավորվող գրադարան, որը պետք է գործի հիմնականում գրադարանների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, հետևաբար կփոխվի նաև դրանց կարգավիճակը, իսկ սա նշանակում է, որ հնարավորություն է տրվելու նաև ֆոնդային նյութերի դուրսբերումը թանգարանի սենյակներից եւ չի բացառվում նաև թանգարանից։ Այստեղ պետք է հաշվի առնել, որ թանգարան ինստիտուտը սովորական թանգարան չէ, հաշվի առնելով դրա գաղափարախոսական բաղադրիչը եւ գաղափարախոսական հիմնարկ լինելու հանգամանքը։ Ուզում եմ հարցնել, արդյոք մասնագիտական հանձնաժողով ձևավորվել է այս կառուցվածքային փոփոխություններն իրականացնելու համար, քանի որ կրկնում եմ, սա զուտ թանգարան չէ, այլ գաղափարախոսական հիմնարկ է ինչ-որ առումով, եւ որքանով է գնահատում հետեւյալ քայլերը նպատակային։ Սա մի թանգարանի հարց չէ, կրկնում եմ, սա համահայկական նշանակության հարց է, քանի որ թանգարանի ինստիտուտում առկա են հայոց ցեղասպանության առնչվող գիտական ֆոնդում հաշվառված նյութեր կլինեն դրան գրքերի տեսքով եւ այլն։ Նաեւ ուզում եմ հարցնել, արդյոք չեք տեսնում այստեղ ազգային անվտանգության հարց, քանի որ բոլոր նյութերը զուտ թանգարանի կարգավիճակով պայմանավորված կարող են դուրս բերվել ինստիտուտից, ինչպես արդեն նշեցի իմ խոսքում, եւ օրինակ պատահաբար ինչ որ հանգամանքներում կորեն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Շնորհակալություն Տիկին Կոստանյան, այս հարցը իմ խորին համոզմամբ որոշակի շրջանակների քաղաքական շահարկման հարց է դարձել եւ այս գործընթացներում ոչ որևէ վտանգ չկա կորուստների։ Ավելին, տարիներ առաջ ամբողջ ֆոնդը, որը ձևավորվել է Ցեղասպանության ինստիտուտ թանգարանում, մցրվել է որպես ֆոնդային նմուշներ եւ այդ թվում նաեւ գրադարանի նմուշները եւ ըստ էության դրանցից անհնար էր օգտվել։ Եվ հիմա մասնագիտական նաեւ հանձնաժողովի միջոցով, որը ձևավորել էր ինստիտուտի տնօրենը, որոշում է կայացվել ձևավորել գրադարան, որը հասանելի կլինի բոլորին։ Եվ այդ գրադարանից կարող են օգտվել բոլոր այն հետազոտողները, որոնք ցանկություն ունեն ուսումնասիրություններ իրականացնել կոնկրետ ոլորտում։ Ինչ վերաբերում է կորուստին, հիմա այնտեղ ֆոնդի ուսումնասիրությունն է գնում Տիկին Կոստանյան եւ պարզվել է, որ նույնիսկ փակ ֆոնդից որոշ նմուշներ կորել են կամ այս պահին հայտնաբերված չեն, հունիս ամսին եզրակացությունը կտրամադրեն եւ այստեղ իմ ասացի տրամաբանությունը այն է, որ եթե որևէ բան կորցնելու միտում կա, դա կարող է կորել եւ բաց ֆոնդերից եւ փակ ֆոնդերից, իսկ նման տրամաբանությամբ մտածելը նշանակում է, որ մենք պետք է փակենք ամբողջությամբ նաեւ ազգային գրադարանը, Իսահակյանի անվան գրադարանը, մնացած բոլոր գրադարանները, մենք լիարժեք կապահովենք անվտանգությունը այդ ֆոնդերի եւ առհասարակ կոչ կանեմ, քաղաքական տարբեր շրջանակներ ձեզ չի վերաբերում, գիտեք ինչ շրջանակների մասին է, այս հարցի մեջ չմտնել եւ չշահարկել, ելնելով այն հուզական միջավայրից, որ կա ձևավորված ինստիտուտի շուրջ։ Շնորհակալություն։ Արձագանք։
Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ես քաղաքական որևիցե շարժումների անդրադարձ չարեցի, ես իմ խոսքում հստակ նշեցի այն հանգամանքները, որով պայմանավորված հնարավոր է կորուստ լինի որոշակի նյութերի, եթե օրինակ կառուցվածքային փոփոխությունները հաստատվեն, քանի որ նորից եմ ուզում շեշտել եւ որևիցե կերպ չնսեմացնելով այլ թանգարանների կամ այլ ինստիտուտների դերը, ուզում եմ ասել, որ կոնկրետ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը յուրատիպ է եւ այն ունի մեկ նպատակ, ունի գաղափարախոսական բաղադրիչ եւ նաեւ ուզում եմ անդրադարձ կատարել հաջորդ հարցին, որը կրկին անդրադառնում է ցեղասպանության թանգարան ինստիտուտին, վերջերս մամուլում տեղ գտած այն տեղեկատվությանը, որ քաղաքապետարանը, եթե սխալ եմ ասում, խնդրեմ ինձ ուղղեք, հայց է ներկայացրել միգուցե բանավոր կերպով, որպեսզի ցեղասպանության ուշադրության կարժանացնեիք այս հարցը եւ ուզում եմ հասկանալ, արդյոք կա հարուցված քրեական գործ այս փաստի առնչությամբ, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, այդ դեպքը բացահայտել է վարչապետի ենթակա մարմին պետական վերահսկողական ծառայությունը, գործերը ուղարկվել են ազգային անվտանգության ծառայություն եւ որևէ կասկած չի կարող լինել, որ այդ գործը կարժանանա պատշաճ քննության։ Ինչ վերաբերվում է կապերին, Հայաստանը փոքր երկիր է, որ շատ փորփրենք, հնարավոր է ձեր ընտանիքի հետ էլ կապեր գտնվեն եւ ես կհանձնարարեմ անպայման այդ հարցը գտնել եւ ես շատ դժվար եմ պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում, ասենք շատ քիչ կան մարդիկ, որոնք կապով իրար հետ կապված չեն։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ, ժամանակակից գիտությունը այսպիսի մի հետաքրքիր հայտնագործություն է արել, որ յուրաքանչյուր մարդ աշխարհի ցանկացած ուրիշ մարդու հետ չորրորդ մարդու միջոցով ծանոթ է։ Եթե դուք ակնարկում եք, որ այստեղ կեղծ երաշխիքները կարող են կապ ունենալ իշխանության հետ, դուք սխալ պատկերացում ունեք գործող իշխանության մասին եւ կարծում եմ, որ ելի ասում եմ, մի անգամ ուղիղ եթերով ասել եմ, իհարկե իրավունք ունեք կասկածելու, բայց իմ պատասխանը հետեւյալն է, յուրաքանչյուրը իր մտապատկերի շրջանակում պետք է պատկերացում կազմի կառավարության հնարավոր գործողությունների մասին։ Այս երկրում իմ քեռու տղան ենթարկվել է քրեական պատասխանատվության եւ կասկած չունենաք, որ ձեր քեռու տղան է օրենք խախտելու պարագայում կենթարկվի քրեական պատասխանատվության եւ դեր ընդդիմադիր падգամավոր լինելը չի փրկի նրան այդպիսի ճակատագրից եւ ոչ միայն ձեր մնացած բոլոր քեռու տղաները, հորեղբոր, խավորներ, սանիկներ, բարեկամներ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ես ձեզ չեմ դիմել իմ ազգականներից որևէ մեկի հարցով, որպեսզի դուք նրան փրկեք որևէ քրեական գործից կամ որևէ նման այլ բան։ Ես այստեղ կոնկրետ խոսում եմ մի գործի մասին, որի վերաբերյալ ազգակցական կապը վերահաստատել է Հայկ Ղալումյանը, եւ մենք սա ասում ենք նաեւ այն կապակցությամբ, որ օրինակ դուք նաեւ կիմանաք այն մասին, որ եղել է Իջևանի ճանապարհների շահագործման եւ շինարարական ՓԲ ընկերություն, որը բազմաթիվ չարաշահումներ է թույլ տվել, որը եւս կապված է Ղալումյանների ընտանիքի հետ, եւ ես շատ ուրախ կլինեմ, որպեսզի այո, այն մարդը, որը ներկայացրել է կեղծ բանկային երաշխիքի փաստաթուղթ, ենթարկվի պատասխանատվության։ Եվ իմ հարցը վերաբերում էր սրան, որ դուք երկրում որպես կոռուպցիայի դեմ պայքարի առաջնագծում, առաջնային դեմք, արդյոք այս հարցը արժանացել է ձեր ուշադրության եւ մենք կտեսնենք սրա վերաբերյալ հետևանքներ։ Շնորհակալություն։ Ես ասեմ ընդհանրապես առաջին անգամ եմ լսում, որ այդտեղ ներգրավված որևէ անձ կապ ունի իմ ընկերոջ հետ, առաջին անգամ եմ լսում եւ ուրախ եմ, որ առաջին անգամ եմ լսում եւ դա արտահայտում է էությունը կոռուպցիայի դեմ պայքարի մեր սկզբունքների եւ այդ դեպքը բացահայտել է պետական վերահսկողական ծառայությունը, այդ դեպքը բացահայտել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, այո, դուք ասում եք, որ չեք դիմել
որևէ բարեկամի հարցով, ես հենց այդ էի ասում, որ պետք է չի ընդհանրապես դիմել, որովհետև անիմաստ է։ Ոչ դուք, ոչ երկրորդը, ոչ երրորդը, ոչ չորրորդը, ընդհանրապես այդ հարցով ինձ թող չդիմեն։ Այսինքն եթե անիմաստ ժամանակի կորուստ ունեն եւ ուզում են իմ ուշադրությունը անտեղի հրավիրել այդ գործի վրա, թող դիմեն, ավելի վատ կլինի դրա արդյունքում։ Շնորհակալություն։